Ամերիկյան ավտոճանապարհներին կամ տների մուտքերի մոտ այս օրերին կարելի է տեսնել Ուկրաինայի դրոշները։ Եկեղեցիները հավատացյալներին աղոթք են հրավիրում Ուկրաինայի համար, քաղաքացիները ծաղիկներ են թողնում դեսպանատան մուտքի մոտ։ Համընդհանուր կարեկցության այս ֆոնին շատ ամերիկահայերի մոտ հարց է ծագում, թե ինչպես ստացվեց, որ մեկ շաբաթից ավելի գազ չունեցող 2 տարի առաջ էլ հարցակման ենթարկված Արցախի նկատմամբ աջակցության նման համընդհանուր դրսևորում չկար։ Արցախին օգնության հարցում իրենց ակտիվ աշխատանքներն են շարունակում ամերիկահայ համայնքի կոնգրեսում հայկական հարցերով հանձնախմբի ներկայացուցիչները։ Ֆրեզնոյից Ջիմ Կոստան հանձնախմբի անդամներից մեկն է։ My friend Anna Eshoo. Իմ բարեկամ ծակումով հայուհի կոնգրեսական Աննա Էշուի հետ համատեղ նամակ գրեցինք, որ Հայաստանին եւ Արցախին 50 միլիոն դոլարի օժանդակություն է պետք։ Ընդունված վերջնական որոշմամբ Հայաստանին կհատկացվի 45 միլիոն, ու եւս 2 միլիոն Լեռնային Ղարաբաղին կամ ինչպես ես եմ նախընտրում ասել, Արցախին ականաձերծման նպատակով։ Նախորդի նախագահ Բայդենը ստորագրեց կոնգրեսի ընդունած փաստաթուղթը, որն արդեն օրենքի ուժ է ստացել։ Մի քանի տարվա դադարից եւ անորոշությունից հետո 2022-ին Արցախին կրկին կտրամադրվի ամերիկյան օժանդակություն։ Նախորդին ընդունված նաև ֆինանսական տարվա փաստաթուղթն էր ոչ գալիք, աշխատանքային ժամանակացույցը փոքրինչ խախտվել է։ Ներկայացուցիչների պալատն ու սենատն աշխատանքի ծավալի համավարակի պատճառով չեն հասցրել ըստ ժամանակացույցի շարժվել։ Արդյունքում նոր միայն հաստատեցին ընթացիկ տարվա ֆինանսական փաստաթուղթը ու զուգահեռ սկսել են նաև գալիք տարվա բյուջեի քննարկումը։ Այդ պատճառով արդեն հիմա կոչ են կանում համայնքին խոսել իրենց օրենսդիրների հետ, պահանջելով, որ ստանան գալիք ֆինանսական տարում Հայաստանի օժանդակության փաթեթին։ Արցախում ականաձերծումը կարևոր է, բայց մենք նաև պետք է Ադրբեջանին հաշվետու դարձնենք իր կատարածների համար։ Կապիտոլիումի բարձունքին անելիքների թվում է նաև Բաքվին ամերիկյան ռազմական հատկացումները զրոյացնելու ծրագիրը։ Մեր լոբի այս ուղղությամբ իրականացող ջանքերի շրջանակում նույնպես հայկական ծագումով Ջեքի Սպայերը թեման բարձրացրել է Պենտագոնի ու պետքարտուղարության ներկայացուցիչների հետ վիրտուալ հանդիպմանը։ Ձեր ասածից դեռ հետևություն չարեցի, թե Ադրբեջանի համար իրենց սանձազերծած ագրեսիան ինչ-որ հետևանքներ ունեցավ։ Թուրքիայի և վերջինիս անօթաչու սարքերի օգնությամբ նրանք մահ ու ավերածություններ սփռեցին տարածաշրջանում, բայց ձեր ասածից չի երևում, որ դրա դիմաց որևէ պատիժ եղավ։ Thank you very much for highlighting this. Շնորհակալ եմ Տիկին կոնգրեսական, կարող եմ առաջարկել, որ գրավոր պատասխանենք, որպեսզի ձեր կարևոր հարցի բոլոր մանրամասներին անդրադառնանք։ Ռոբերտ Մենենդեսն էլ շարժվում է իր ուղությամբ։ Նա հարցում էր ուղարկել կառավարության աշխատանքների մոնիտորինգն իրականացնող գրասենյակ, նշված կառույցը կապող օղակ է օրենսդիրի և գործադիրի միջև, և Մենենդեսի պատվերով ուսումնասիրել է, թե արդյոք կառավարությունը կատարում է Ադրբեջանին ամերիկյան օգնությունը սահմանափակող 907 բանաձևի պահանջները։ Սենատոր Մենենդեզը թիմած էր Ամերիկայի այսպես Government Accountability Office-ին, որպեսզի հստակեցնե, ինչ են օրենքները, որքան չափով ամերիկյան կառավարությունը և այդ գործնախարարությունը հետևած են այդ օրենքներուն, և պետք եղած դերակցությունները տված են կոնգրեսին, որպեսզի իրենք գնան որոշել, ճիշտ է որ ուղարկենք օժանդակություն դեպի Ադրբեջան, թե ոչ։ Հստակորեն այս դերակատիրը ցույց կտա, որ պետք եղած վերահսկողությունը չի եղած, 120 միլիոն են ավելի, 164 միլիոն դոլար ուղարկված է ամերիկյան կառավարության կողմը արդակին օժանդակության, հատկապես ռազմական օժանդակության տեսակետին դեպի Ադրբեջան։ Թեև գործադիր Թևն ասում է, որ ռազմական օժանդակությունը բնույթով չի առնչվում Արցախյան հակամարտության հետ, մեր լոբին պահանջում է նախ ուժեղացնել վերահսկողությունը, երկրորդ ստեղծված իրավիճակում կասեցնել Ադրբեջանին տրամադրվող ռազմական օժանդակությունը։ Հարցի պարզաբանման համար հայդատի գրասենյակը նախագահ Բայդենի կամ պետքարտուղար Բիլքենի հետ հանդիպում է հայցել։ Հայկարամ Նահապետյան, Կիրակնուրյան, Լուրեր, Վաշինգտոն։